Անցորը անցած անգամ խոսացինք E30-ի մասին, այսօր եկի խոսանք G20-ի մասին, որովհետև սյոթակի տրոյկա է, այսի թազա տրոյկա է։ Ու ասենց ասեմ, ինձ տեսքը դուր է գալի, եթե լուրջ ինձ են արդեն մեծ խրիկներով ի տեսնել, ասկսել դուր գալ, չգիտեմ խի, բայց ստեղ էլ որ ոնց որ այս ֆորմատն է, ինչ ասեմ իր մասին, բես ключевой доступով այդ լիք զիզիբիզի բաները իհարկե ունի ինքը, հետևից է ինձ ավելի շատ դուր գալի, քան դեմից իրականում էս ավտոն, բաբշե առասարակ էս տրոյկեքն ու չիտվյորկեքը երկու գլուստեր է, ինքը 330-ն է, 335 կամ 40-ն էլ ներ ավելի լավ կլներ, բայց դե գույնը իրականում իմ դուրը գալիս է, չգիտեմ, պրոստը սալոնի, սալոնն էլ է սև էս ավտոյի, բայց ես կուզեի օրինակ կարմիր սալոնով, չգիտեմ, կարմիր կամ այտենց ինչ-որ ուրիշ գույն էլի, որ հետաքրքիր լինի, BMW-ի լեդերն են, Զավասկոյի և այլն, բայց եթե ձեր ավտոյի վրա օրինակ լեդ չկա դրած, կարա գաք մայիս ավտոշոպ, կդնենք շատ եկի մասով, իրենք ոնց որ տակուս առի ժամանակ 60 փակվում են։ Ուսնոս մատորն է տուրբոյով 250 ձյաուժի կարգին, լինում են տարբեր, օրինակ, լինում է 280 տուրբո 190 քանի ձյաուժ, 180 քանի ձյաուժ, լինում է 328-ը սրանց, 250 քանի ձյաուժի տեղը 249 ձյաուժ, ոշմ, ստե ինչ-որ կարդաբալ է դիրում, 8 կորոստ կարոպկենը, ուստեղ երևի թե այլ բան չկա ինչ որ ասելու։ Պրոստը հետարքիր մատորա, քիչ ծախսող, բայց նաև 5.9 վարկյանը 100-ը։ Հիմա խոսանք G20-ի սալոնի մասին, որովհետև սալոնը դուրս է գալիս է իրականում որակային առումով շատ լավն է որակը, շատ հետարքիր բակավի պայթեշկեք ունի, ու BMW-ի այս որ առաջագալի հետ է հետում, այդտեղ որ շատ լավ նյուանս ասենց ասեմ։ Երկես այդ սաղ էլեկտրական են, ինչ որ բաների մասին ինձ թվում է պետք չի խոսել, գծերի մեջ պահող ռեժիմներ, ինչ որ տարբեր ռեժիմներ դե ունի այդ սաղ կա իհարկե, այդտեղ պլյուս պատագրերներով, բանով, այս հատվածն է շատ սիրուն, իրականում ոնց որ լյուստրա կախած լինի, օպլյուս հայլինս բարակ կողքերով էլի, թազեքին արդեն գալիս է ասենց օբշի մի հատ էկրան, ճիշտ է, բայց դե էս էլ ված չին, այնցա ստեղել է էկրան, ստեղել է էկրան, օպլյուս ինքը իհարկե սենսորա ու իհարկե շատ արագ աշխատում, այս պլյուս կարելի է դնել սպորտ, կոմֆորտ, էկո պրո, իհարկե ջոստիկ ունի, որը որ ինքը կառավարվում է, ստեղ լյուկ ունի, որը որ շատ մեծ է, որ կարելի ասել պանորամայի կարգի է, հետևն էլ սենց ոնց որ տեղ կա, նենցա հարմար անստելու համար, բայց 5-րդ սերիա չի սենց ասեմ, USB-C-ներ ունի հետևում, առանձին կլիմատը ունի հետևում, խոսանք G20-ի քշելու մասին, ով դենանք ինչ ասում ինքը, որովհետև սյոտակի թազա տրոյկեն է, անցած վիդեոները հին տրոյկեքն էին, ոնց որ մի անգամից այն տրոյկեքից հետո ենք նկարում, որ տարբերությունը բաբշե են, որ կայֆ կլինի էլի, լրիվ ուրիշ աշխարից լինի, սենց ձրյոգում ես չկանա փոխվել ավտոներ առհասարակ կոմֆորտը էսի հանգիստ, սրա մասին է ելի ասում, որ պրոստը նստում քշում ես ավտոներով սյո, բայց դե կանի որ ինքը տրոյկա BMW-ը ավելի հետաքրքիր ես քշում, այս հոսքեսի 330-ն է, այս մատորը էլի լավն է, ինքը պրինցիպի քիչ ծախսող է ու լավ է լեթում է, ասենք ասեմ, բայց կա սրա նաև 335-ը և 340-ը, որ շատ ուժեղ են, ո՞ւն է, ո՞ւ սիրունն է, այդ կարմիրը շատ սիրուն է, կարմիր գույնը, դա ծախում են այդ ավտոն, այդ սրա տանելը լրիվ ուրիշ է, էլի, այնպես ռոզի այդքան, ես իմ ինչ չիմ 250 ձյաուժի կարգի է բանը, բայց անենց կայֆա տանում, քեզ թվում է ինքը շատ հզոր է, այդ պրոստը սպորտ ռեժիմ ես գցում, քաշում ես ես կոմ, այս ձեն ինչ ունի, բայց կարելի է ստեղ ձեն հավքել, ինձ թվում է, որոն այդ ոնց է վերցնում, ապա ասենք, հեչ ոնց որ դու չսովորական տենց ավտո չքշես, ես, չէ, ես մի օր ինձ թվում է կառնեմ սրանից, բայց երևի թե կառնեմ 330 կամ 340-ը, որ ավելի հետաքրքիր լինի, բայց ես էլ եմ, որ դուրի վերիքում հաստատ քաղաքի մեջ լրի վերիք է, սրանից ավելի որ ընդհանրապես պետք չի, կոմֆորտ նստեցիր, գնացիր ինչ-որ մի տեղ քո գործերով, բայց երբ որ պետք է օրինակ ինչ-որ մեկը ջղայնացրել է ճամփեքին, են ինչ որ պետք է արեցիր էլի, այդ բանը լրի, բայց ասենք լինա երա ոնց թեքում ես, որ կողմ թեքում ես, այդ կողմ եթում արա շատ кайֆա պահում, չէ, սյոտակի BMW-ն ուրիշ է էլի, ախպեր այդքան որ այս ասում եմ BMW, BMW դա էլ ինձ կասեն չգիտեմ, Mercedes ու ես իմ ինչ Citroën ախոս, ինչ Citroën ախպեր BMW,
Տանում է, զգում ես տանում է լավ, բայց վերևներում հա թողնում է էլ ինքը, ցտակի ասում է որ ախպեր 330-ը կամ 340-ը առեք, կամ լավագույն բարակայում M4-ը կամ M3-ը առեք, որ ասում եմ ակետից բկետը գնալու միջոցներ, մարդիկ ուրիշ ձև են հասկանում, էդի կոմենտներումս գրում են, ակետից բկետը գնալու համար եւս սովորական ավտոներ կան, բայց եթե ուզում ես էմոցիոնալ ավտոներ, ասենք պետք է, չգիտեմ, օրինակ էս 330-ի տեղը կամ 320-ի տեղը 330-ը կամ 340-ը առնես կամ M3 M4-ը, այդ դրանք են այդ ակետից բկետ գնալու եւ էմոցիոնալ ավտոների տարբերությունները։